Վստահի մայսերը դեպա դրբիջինը հողերում միշխաղաղություն կլնի, նախագահ Իլհամ Ալիևը այս խոսքեր ասել է Խարը Բյուրբյուր 7-րդ միջազգային երաժշտական փառատոնում ունեցած ելույթի ժամանակ։ Սա իմ երազանքն է, վստահեմ, որ ոչ ադրբեջանական ժողովուրդը նույնպես երազում է, որ խաղաղ երկինք միշտ լինի, այլև ստանդանոթների ձայնը չլսվի, թող այսուհետև այստեղ միայն երաժշտության ձայներ հնչեն, ասել է պետության ղեկավարը։